իմ մեջի ուժը այնքան մեծ էր, որ եւ իմ ընտանիքին ոտքի կանգնացնելու համար, եւ իմ ամուսնուցի գունկ լինելու համար ես գնացել եմ այդ քայլին։ Ճիշտ է, երկար ճանապարհ անցանք, բայց հասանք մեր ուզած նպատակին։ 2 տարի տանջանքներից, չարչարանքներից հետո, այս ապրումներից հետո ստացանք այդ մեր արդյունքը։ Մասնագիտության բերումով քաջատեղյակ լինելով սպասվող հնարավոր խնդիրներին, մանկաբարձ նորածնային բուժքույր տիկին Նելին այնուամենայնիվ անտեսեց նույնիսկ ռիսկային տարիքը և վճռեց, որ պետք է ամեն գնով նորից մայրանա։ Համառորեն պայքարեց ու անցավ այն ճանապարհը, որը պետք է հասցներ երազանք դարձած նպատակին։ Մեր նպատակը այդ էր, որ մենք անպայման պետք է բալիկ ունենանք։ Մեր փոքր բալիկը ինչ-որ մի հատ կյանքի իմաստը տվեց մեզ ապրելու։ Ես շնորհակալ եմ կնոջիցս, որ ես փոքրիկով ինձ ապրեցրեց։ Ամուսինը պատմում է, որ նախքան կնոջ հեղիությունը մի քանի անգամ որդին արծրումն է երազում եկել ու հայտնել, որ շուտով ինքը վերադառնալու է։ Անկեղծանում է, այդ օրը եկավ շատ անսպասելի։ Երբ որ մտանք բժիշկի մոտ եւ ինքը ողջունեց մեզ, որ դուք փոքրիկ եք սպասում, ես անկախ ինձ արտասվեցի Նելին նույնպես, մենք ուրախությունը ինչ-որ մի հատ այնպես պա, մեկս մեկով կիսվեցինք։ Հակոբյանների ընտանիքում վշտի ու ցավի հետ արդեն նշմարվում են նաև ուրախության արցունքներն ու ապրելու ցանկությունը։ Օրեր առաջ ծնված այս փոքրիկը 44-օրյա պատերազմում արիաբար ընկած Արծրուն Հակոբյանի եղբայրն է, կրտսեր Արծրունը, որն իր ծնունդով ընտանիքում նոր հույս ու լույս է բերել։ Ճիշտ է, մեծ են աղջիկս, բայց միանշանակ այս փոքրիկը լրիվ ուրիշ աշխարհ, մի ուրիշ աշխարհ է, չեմ կարող բացատրեմ ինչ ապրումներ է այս ապրումները, էլի մի աննկարագրելի, որովհետև այս փոքրիկին գրկելը, այդ նույն ապրումները, ինչը ես իմ Արծրունիս եմ գրկել, նմանությունով, ամեն ինչով ես ոնց որ իրան նորից վերածնացել եմ։ Որ արդեն բերեցինք Արծրունին տուն, չեք պատկերացնում, որ ինձ ոնց էլի անբացատրելի սկացմունքներ, կողքից հեռու չեմ գնում, սենց պարկեմ, գրկում եմ, պաչում եմ, չգիտեմ, կարոտս մի այլ ձևի ստանում եմ այս երախուց։ Ամբողջ օրը իրանով է զբաղված, նա տարվում է իրանով, իրա այդ ամեն մի շարժումը, ձեռի ծիծաղը, ժպիտը, դեմքի ամեն բանը փոխում է մարդուն, ու ոնց որ դու նորից փոքրանաս, մանկանաս ու նորից ապրես այդ նույն ապրումները, ինչով ապրել ես քու մնացած երեխաների ժամանակ։ Փոքրիկին խնամելն ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար մեծ ուրախություն է։ Հակոբյանները ևս 2 զավակ ունեն, նաև նրանց հետ խորհրդակցելով են կրկին զավակ ունենալու որոշմանը հանգել։ Քանի որ աղջիկս 17 տարեկան է, տղաս 24 տարեկան է, իրանց կարծիքները շատ մեզ հետաքրքիր։ Հարցրեցին, որ մենք տարիքով մեծ ենք արդեն, ու ձեր եղբայրը կամ քույրիկը, եթե ծնվի, դու պատրաստ եք մեզ փոխարինել, ինչ-որ կյանքում շատ բաներ գնում։ Մեզ տղաս արդյունքները լսրեց, ասաց, որ պապ ջան, մենք մի հատ կորցրել ենք երկրորդի միջև կյանքներից, վերջ կանեմ ենք շնչում ենք, կպահենք, կմեծացնենք, կհարցնենք իր նպատակին։ Ամուսինները վստահ են, միայն մանկանորճիչով ապրելով ու արարելով կարող ենք ոտքի կանգնել և ուժեղանալ։ Ուստի կյանքի հանդեպ նոր հույս ու հավատ են ցանկանում ու մաղթում նաև որդեգորույս մյուս ծնողներին։ Ցանկանում եմ բոլոր մայրերին, ովքեր որ իմ նման մայրեր են, ցանկանում եմ, որ բոլորն էլ իրենց ընտանիքներում այս երջանկությունը զգան, այս ապրումները իրանք էլ ապրեն, որովհետև աննկարագրելի երջանկություն ասա վերածնունդը։ Ես խորհուրդ կտամ անպայման ունենամ, որ այդվեց կասմունքները, որ հիմա ես եմ ապրում, ես կուզենայի մեր ամբողջ հայազգում ես ուրախությունը լսվեր, ես մանկանտիչը մեր բոլոր օջախներում լսվի, որովհետև մեր ես փոքր մանուկ երեխաներով ես մանկանտիչնա, որ մեզ ամուրապահում, մեր հայրենիքը, որ մոտ ապագայում պետք ավելի ուժեղանա։
թեև ցավը անսահման է ու անչափելի, բայց ծնողները համոզված են, որ թուկիսատ թողածը պետք է շարունակեն նոր սերունդները, ու նաև փոքրիկ արծրունը, ուստի նրան էլ դաստիարակելու և մեծացնելու են նույն հայրենասիրական ոգով, հայրենիքը սիրելու և պաշտպանելու գաղափարով։ Նույն ձևի, ոնց որ արծրումից հավանես եմ դաստիրակե, նույն ձև էլ ես իրան, դո ես չեմ ուզում, որ ժամանակը կա, որ համկարս, որ կկանգնի, ես էլ իրանց կողքին մենք կրվել ենք մեջը վերջ մեր այրենքը պահել ենք, որհետև իրանց աղբերը են հերոս տվենալ է, որ այն պարտավոր ենք իրանց կիսատ փորձը շարունակել։ Ճիշտ է, մենք տվել ենք մեր ամենաթանգերը, բայց հայրենիքն էլ է կարևոր, որովհետև առանց հայրենիք մարդ չի կարա ապրի, որովհետև հայրենիքն է, որ ուժ ու զորություն է տալիս մարդուն։ Խոնարհվենք Ձեր առջև, ով Հայոց Սուրբ Մայրեր։ Կադրում արծրումն է ռազմաճակատում։ Այն պահերին, երբ ռմբակոծությունները կարճ ժամանակով դադարում էին, արծրումը երգում էր զինակիցների համար։ Պատերազմից վերադարձած ընկերները ծնողներին պատմել են, թե որքան քաջեր նա, պայքարում էր անմնացորդ նվիրումով ու ամեն գնով կատարում առաջադրված մարտական խնդիրը։ Նախքան ծառայության գնալն էլ ծնողներին ասել էր, որ ինչ էլ լինի, ինքը պետք է Արցախում ծառայի։ Ապրիլյան պատերազմը, որ եղել էր, ասեց, կարելի կարելի ասես, ես ուզում եմ ընդեղ ծառայեմ։ Ինքը այդ տարերքով ապրում էր, ինքը չեք պատկերացնի ինչ հայրենասեր, ինչ ընկերասեր։ Արծրունը պատերազմի առաջին օրվանից ռազմաճակատում էր, աննահանջ կռվել է ամենաթեժողություններում, մինչդեռ պարբերաբար զանգել է ծնողներին և հանգստացրել, թե հեռու է մարտերի էպիկենտրոնից։ Վերջին զանգը նոյեմբերի 6-ին էր։ Զանգեց, ու սկսանք երկար բարակ բասմել, տղաս Էրիկա, ասենց, ասմեր չէ դե պապ, խոսա, խոսացինք դե սիստեմից, հարցրեց, մեկ էլ պապ, մորս լավ տեր կկանգնես, քուրիկիս, տատիս, ասեցի, էլ պա, որ լավ տեր չեմ կանգնել, բա, պապ, ես շրջապակման մեջ եմ, էլ կարող է ես իմ վերջի զանգելի, պապ, ես իմ ես հատվածում եմ, ինձ տեղ մանգալուց, ես ինչ հատվածում, ինքը կոորդինատները ասեց ինձ, որտա, ես հատվածում եմ, ես այդ հատվածում ինձ մանք կգաս, ես գերին գնող տղա չեմ, ինձ գերին էլ մեզ չմանգս, ասեց ու թրեց, այդ լավ իրա վերջի խոսակցությունը իմ հետ։ Ընկերներից մեկին պատահական հանդիպեցի, որ իմացավ ես ով եմ, ձերքերս ցեղմեց ու արտացավ, հոպար ասեց, մենք իրան պարտական ենք մեր կյանքում։ Հայրենիքը պաշտպանելը արծրունի համար պարզապես զինվորական պարտականություն չէր, այլ առաքելություն, որին նա հավատարիմ մնաց մինչև վերջ, իր բաժին կռիվը մղելով 42 օր։ Ռազմաճակատում ցուցաբերած բացառիկ արիության, մարտական առաջադրանքների հմուտ կատարման համար Արծրուն Հակոբյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Հովհանես Փարաշյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ